Խնդրեմ հարցերի համար բանալի։ Ես մի քանի հարցեր ունեմ, որոնք Եվրոպիան խնդրում եմ նաև անդրադառնանք այդ նախորդ նախագծին, որ դուք երկու ամսով հետաձգեցիք, 1-2 ամս դրա այդ ամեն դեպքում կա։ Տեսեք, հիմնավորումը, երբ որ նայում ենք, ես օրինակ այդ մասով նաև համաձայն եմ այդ հիմնավորման հետ, որ փուլային պետք է այդ լուծումները լինի, այսինքն ապրանքներ, որոնց ներմուծումը ազատվելու է սահմանի վրա ավելացրած արժեքի հարկից։ Շատ լավ ձևակերպած կար, եւ սա համարվում էր երկրորդ փուլը, կարծեմ այդպես էր նշված, եւ այդ փուլային տարբերակը նշանակում է, որ աշճանաբար նայելով գնալ առաջ։ Հիմա եթե այդ հրատապությունը կա, իրական անհրաժեշտությունը կա, երկու ամիսը առանց այն երկար շրջան առել է, էլի ինքը մի ամբողջ հաշվետու տարվա 1/6 մասն է, այսքան էլ շրջան առել է, եկել հասել առաջին թերթում եւ այլն, այսինքն մի տեսակ ոնց որ հետևողականություն չենք ցուցաբերում մի բանի համար, նորից դնում ենք նպատակ, առաջացնում ենք սպասումներ։ Հիմա այս նախագիծը վստահ ենք, չէ՞, որ դրվել է իդրաֆտում, առաջին թերթում անցել է, շատերի մոտ առաջացել է սպասումներ, տնտեսությունն է այսպիսի բանը, իրանք իրենց վարքագիծը նաև դրան են համապատասխանեցրել եւ այլն։ Այսինքն եթե մենք այդքան հակված ենք, որ տնտեսությունը զարգանա, օգնենք, որպես պետություն, տնտեսության անդա, դուք խոսում եք արդյունաբերության մասին, ի վերջո նաև այստեղ արդյունաբերական ոլորտն է, չի ստացվում, այսինքն ասացի եւ իրական վարկագծի այստեղ հակասություն կա։ Հիմա ոչ շատ ուրացնենք, մեծացնենք, ոչ էլ փոքրացնենք, բայց սա հետևողական վարկագծ չի։ Սա մեկ ձեր տեսակետը։ Երկրորդը, հիմա պարոն Քերոբյան, դուք որ հնչեցնում եք նաեւ մեր վիճակագրական կոմիտեի պետական վիճակագրական պաշտոնական թվերը, նորից ամբողջական չեք ասում, անցած անգամ ձեզ խնդրեցի, հորդորեցի, դուք օրինակ չեք ասում, որ արդյունաբերության մեջ, օրինակ հանք արդյունաբերության նվազում ենք ունեցել, չեք ասում, որ գյուղատնտեսությունը նվազում է, որ դրանք խնդիրներ են, իսկ երբ որ մենք անընդհատ խոսում ենք թվացial կամ իրական ձեռբերումների մասին, մոռանում ենք խնդիրները, այդ խնդիրները ոչ են վերանում, իրենք իրենց հիշեցնել են տալիս, չէ՞, ինչ դուք նախարար եք, գյուղատնտեսության ոլորտը ունի օբյեկտիվ աճի հնարավորություն, օբյեկտիվ աճ, որտեղ գնաճը կա, պահանջարկն է մեծացել, բայց առաջարկը կրճատվում է, սա բերում է նաև գյուղատնտեսական մթերքների գնաճի եւ այլն, սա պիտի մենք անընդհատ ասենք, այդ թվում դուք պիտի ասեք որպես պատասխանատու, որ անընդհատ մեր օրակարգում դա մնա, իսկ դուք չեք ասում։ Հիմա վերադառնալով այս օրենքի նախագծին, որը դուք եք ներկայացնում, հիմա տեսեք, երկու տարուց ավել այդ ուրեմն կարգավորումը ԵԱՏՄ-ը կա, դուք ասեցիք, չէ՞, որ 2020-ի նոյեմբերից, հիմա 2023 թվականի փետրվարն է, եւ մենք ասում ենք, որ ընդամենը 5 ապրանք է Հայաստանի Հանրապետության, որ ռեստր մտելա եւ կարող է օրինակ Ռուսաստանի պետական գնումներում այդ ապրանքները գնվի, որը Հայաստանի արտադրանք է եւ դա կարող է դառնա նաեւ արտահանում։ Բա լավ է ամբողջ ժամանակահատվածի մեջ, որ կար, կարող է իրավական կարգավորումների որոշակյության բացակայությունն ազդել դրա վրա, որովհետեւ դուք նոր եք բերել եւ ճանաչում եք օրինակ առևտրահարցունաբերական պալատը, դուք ճանաչում եք որպես այն ինստիտուտը, որը պիտի տա այդ փորձակնությունը, որ այդ ապրանքը հետո դուք որպես պետական մարմին դա մցնեք ռեստրի մեջ։ Հիմա այս մի ամբողջ ժամանակահատված, համ կարևորում եք, ասում եք շատ կարևոր է, տարբեր երկրների վարչապետների հետ խոսում եք եւ այլն, բայց մենք մեր գործը, մեր տնային աշխատանքը չենք անում։ Հիմա իրավական որոշակյությունը որքանով ազդել, ես չգիտեմ, վստահ եմ դուք էլ չեք կարող այդ գնահատականը տալ, բայց որ պետք է եղել իրավական որոշակյությունը գործընթացի համար, այսօր դուք զեկուցում եք այդ մասին, այսինքն սենց խնդիրներ կան, որոնք փաստացի սրանք մանր խնդիրներ չեն, սրանք վերաբերմունք են իրական հողի վրա։ Մենք մի բան, դուք մի բան ասում եք, իրականությունը բոլորովին այլ տեղ է, մի քիչ շատ այլ տեղ է կամ մի քիչ քիչ այլ տեղ է։ Խնդրում եմ իմ բարձրացած այդ հարցերին, հա, պարոն Քերոբյան, պատասխանեք։
Իսկ հակասեմ երեք հարցերի համար էլ առաջինը պետք է նշեմ որ իհարկե բոլորս էլ ուզում ենք որ այն կարգավորումները որոնք հեշտացնում են բիզնես անելը Հայաստանում ինչքան ավելի շուտ ընդունվեն բայց նաև մենք կարողանում ենք կշռել թե մինչև 2 ամիս ասելով նախի նկատի ունենք մինչև 2 ամիս դա կարող լինի 2 շաբաթ օրինակ եւ մենք պատրաստ ենք կամ հասկանում ենք որ 2 ամսով հետաձգել բայց նաեւ որոշակի ոլորտներ եւս կարգավորելը որը դի երկար ժամանակ կարգավորված չի կարևոր է եւ այդ որոշումը կոլեգիալ ընդունվել է գործընկերների կողմից եւ մենք չենք հապաղի հնարավորինս արագ կբերենք արդեն դրամաշակված տարբերակը որպեսզի միասին քննարկենք եւ վերջնական երկրորդ ընթերցումը հաստատենք հիմա երկրորդ հարցը տնտեսական ցանիշների վերաբերյալ իհարկե մենք այսօր հիմա խոսում ենք մշակող արդյունաբերության մասին դրա համար ես ասում եմ մշակող արդյունաբերության թվերը հանքարդյունաբերությունը ճիշտ ասած դուք գիտեք որ մենք փորձում ենք տնտեսական կառուցվածքը փոխանք այնպես որ հանքարդյունաբերությունը չդառնա գերիշխող ճյուղ բայց հանքարդյունաբերության նվազումը նպատակ չի այնուամենայնիվ պետք է իմանաք որ հանքարդյունաբերության նվազումը ըստ էության տեղի ունեցել խոշոր երկրորդ խոշոր հանքի կանգնած լինելու պատճառով այսինքն թեղուտի հանքավայրի որի սեփականատերը եւ փոխկապակցված պարտներները գործընկերները բոլորը հայտնվել են սանկցիայի տակ եւ այդ պատճառով այդ ընկերությունը հնարավորություն չի ունեցել իր տնտեսական գործունեությունը իրականացնել մենք աշխատում ենք իրենց հետ որպեսզի այնպեսի լուծումներ գտնենք որ թույլ կտա որ հանքը վերաշահագործակվի ասեմ նաև որ հենց այսօր մենք կստորագրենք նաև մյուս խոշորագույն հանքի հետ կապված փաստաթղթեր, որոնք կազդարարեն այդ հանքի վերսկսելը։ Չեմ ուզում ժամանակից առաջ ընկնեմ, այսօր ժամը 5-ին մենք 250 միլիոն դոլարանոց փաթեթ ենք ստորագրելու, որը թույլ է տալու վերսկսել եւս մի հանք, որի վերաբերյալ վաղուց արդեն պարտավորությունները կան։ Իսկ երբ որ Դիդյան Ամուսարը եւ երրորդը երբ որ մենք խոսում ենք մյուս թվերից կգա ժամանակը եւ մենք մյուս թվերի մասնակցել կխոսենք կիսատ հիմա դուք կարող ասեք նույն հաջողությամբ իսկ ինչի դուք չեք նշում շինարարության հաճ իսկ ինչի դուք չեք նշում սպասարկումը եւ այն դե խնդիրներ միշտ կան խնդիրները եւ այդ խնդիրները օգուտները պարոն Կերոպյան խնդիրներ միշտ կան եւ այդ խնդիրները բոլորս գիտենք եւ բոլորս աշխատում ենք այդ խնդիրների լուծման ուղղությամբ Ես մի հատ հարց կար։ Երրորդ հարցը ո՞նն է։ Արցունը վերականգնա։ Հենց այս ես բուն նախագծի հետ կապված հարցը, տեսեք, մենք բազմաթիվ որոշումներ ունենք Եվրասիական տնտեսական հանձնաժողովում, որոնք ռեալ կյանքում բավական բարդ է իրականացնել, հա, ասենք օրինակ դեղերի գրանցման հետ կապված նախագծերը, ասենք դեռևս ամբողջ ուժով չեն աշխատում եւ դա որոշակի առումով մեր գործընկեր երկրներում լրացուցիչ ավելորդ բյուրոկրատիայի պատճառով է տեղի ունենում։ Բնականաբար մենք մեր ջանքերը ուղում ենք, մենք մեր աշխատանքը նաև ուղում ենք միա ոչ միայն որոշումները կայացնելուն, այլ նաև որոշումներից հետո ռեալ արդյունքներ արձանագրելուն։ Հենց այդ պատճառով, որ ասենք մի ընկերության ապրանքների համար մենք բավական երկար աշխատել ենք, պայքարել ենք, որ այդ ընկերության 5 անվանատեսակները, ապրանքատեսակները մտնեն ռեստրի մեջ եւ հիմա երբ որ գործընթացը ավարտել ենք, մեր համար արդեն բոլոր խնդիրներն են դրա այդ փոխկապակցած պարզա եւ այդ խնդիրներից ոմանք էլ այսօր լուծում ենք նաեւ, բայց ընդհանրապես ասել որ սրանք այսօրվա օրենսդրական փաթեթի քննարկումը բլոկեր ա եղել, այսինքն արգելակ ա եղել, որպեսզի ռեստրում հայտնվեն ապրանքներ, չի կարելի, այսինքն առանց այս օրենքների ընդունման էլ մենք ռեստրում փաստացի մուտք են կարել ապրանքներ։ Այստեղ պետք է նաև նկատի ունենալ, ես պետք է նորից կրկնեմ, որ մենք ըստ էության ռեակտիվ մարմին ենք, այսինքն պետք է ընկերությունները դիմեն, որ մենք ներառենք, հա, գործընթացը այդպես է։ Իսկ մենք ոչ թե
էկոնոմիկայի նախարարությունը ոչ թե պետքա վերցնի ու ինքնագլուխ կարելի ասել մուտքագրի ռեստր ապրանքներ, այլ պետքա ստանա հայտեր եւ այդ հայտերը իրականացնի, իրացնի։ Եվ այդ առումով էլի օգտվելով առիթից կոչ եմ անում մեր բոլոր արտադրողներին, արդյունաբերական ընկերություններին, ովքեր արտադրում են ապրանքներ, կնի դա նույնիսկ շատ տրիվիալ սննդի ոլորտից, ուտելիքի ոլորտից վերջացած բարձր տեխնոլոգիական ապրանքներով, եթե այդ ապրանքները ձեռք են բերվում Ռուսաստանի Դաշնության կամ ԵԱՏՄ այլ անդամ պետությունների պետական կամ մունիցիպալ մարմինների կողմից, անպայման դիմեն էկոնոմիկայի նախարարությունը, այդ ապրանքները Եվրասիական տեսական ռեստրի, արդյունաբերական ապրանքները Եվրասիական ռեստրում ընդգրկելու համար։ Շնորհակալություն։ Տեսեք, ամեն դեպքում, եթե մենք օրենքի նախագիծ ենք քննարկում, այդ ոլորտը կարգավորող, հետևաբար այդ նախագիծը պետք է, որ քննարկում ենք։ Փաստը նաև, որ 2.5 տարի անց ենք քննարկում, որի իրավական հիմքը առաջացել է։ Մենք դա անում ենք, որովհետև նոյեմբերին 2020 թվականի այդ համաձայնագիրը կա։ Սա փաստեր են, ուղղակի որին պետք է տեսեք, սա շարունակելով, դուք քիչ հետո կզեկուցեք նաև, չէ, նախորդ անգամ դուք ներկայացիք, քիչ հետո էլ քաղաքաշինության մասին օրենքում նմանելի փոփոխություն են բերում, այսինքն տեխնիկական բնույթի փոփոխություններ, չգիտեմ, կառավարությունը լիազոր մարմին ճանաչելու, այս մյուս այն մյուս, որոնք տարիներ շարունակ, պարոն Քերոփյան, երևույթն եմ ասում, որովհետև նախորդ նիստին էլ դուք նման նախագիծ զեկուցեցիք, ընդունվեց, տարիներ շարունակ, 2018 թվականին սահմանադրությունը փոխվել է, պահանջը փոխվել է, գույքագրել նման օրենքները փաթեթով բերել փոխելը բարդ բան չի այդ, այդ երկու-երեք մասնագետի մի 7-8 ժամվա գործ է, բայց տարիներ շարունակ ես որ մնում այդ իրավական որոշակյություն, օրինակ քաղաքաշինության այդ օրենքում գրած է, որ խնդիրներ է առաջացրել ոլորտում, դուք էլ եք նախորդ անգամ ասել խնդիրներ առաջացնում, սրա մասին է, այսինքն երբ որ մենք ասում ենք ռեակտիվ ենք կամ պրոակտիվ ենք, շատ ենք ուզում, պետք է վարկագիցնել դրան համապատասխանի, իսկ ամենավերջում որ ես էլ եմ կոչանում, որ այս օրենքի որոշակյունից հետո նաև մեր մշակող արդյունաբերության, ընդհանրապես արդյունաբերության ոլորտում զբաղված տնտեսվարող սուբյեկտները, այո, անպայման այս լավ հնարավորությունից օգտվեն, որտեղ պետական գնումները կայուն պահանջարկեն եւ դա արտահանման պահանջարկ է։ Իսկ դուք որպես նախարար, պարոն Քերոփյան, ոչ թե պիտի սպասեք հայտերին, որ իրենք հայտ կտան թե չէ, այլ ընդհակառակը պետք է աշխատեք, որ այդ հայտերը օգնեք նաև որ ձևավորվեն, սա նոր ոլորտ է, այսինքն ռեակտիվից բացի պետք է լինեք պրոակտիվ եւ պետք է գնաք այդ տնտեսվարող սուբյեկտներին, եթե օգնեք, բացատրեք իրենք, այդ 5 ապրանք շատ քիչ է, մեր արդյունաբերությունը փառքացու 30 տարվա այդքան բան չի, անկարող չի, որ այդ մեծ շուկայի համար ընդամենը 5 ապրանք է, այն էլ 2 տարուց ավելի ժամանակահատվածում։